Արոնյան, եթե կանք այսպես հանրության հուզող հարցերի դերակիկ դատարանի նկուղում կատարվածի, այդ հատուկ քնչական ծառայություն գործ է առուցվել սասնածրերի անդամների դուժողներ են ճանաչվել եւ դա փաստաբանները մեղադրում են Արթուր Ղազարյանին, ազատության եթերում նաև ասված որ ինքը սպառնացել է, հա, Վարուժան Ավետիսյանին այսպես ծեծել աղիքները։ Սարգիս, եթե ավելի կարճ ասենք, դուք ասացիք, որ գործ կա, չէ, հարուցված։ Այո։ Դե ուրեմն խնդրում եմ նախաքննական մասին։ Ինչ, ոստիկանությունում ինչ է մտածում այդ կապը։ Երբ որ նախաքննություն է կատարվում, ոստիկանությունը սպասում է նախաքննության ավարտին։ Ինչը նաև լրագրողներին եմ կոչում։ Սպասանք նախաքննության ավարտին։ Եթե ՀԿՑ-ում գործ կա, ուրեմն եթե մեր մոտը լինին, կասեցվում է, դուք դա գիտեք։ Ես ասում չեմ հիշում, դուք չեմ սխալվում, դուք հարցրել եք, ես պատասխանել եմ։ Ոստիկանապետը վերջերս աղմկա հարուց հայտարարությամբ հանդես եկավ։ Չէ, դրանով հավատ չկար, կար մյուս փաստաբաններով, դրանով չկար, դրանով ոստիկանությունը հայտարարությամբ հանդես է եկել, բայց քանի որ հիմա կա հարուցված քրեական գործ, սպասենք նախաքանության։ Հոն Արանյան, ոստիկանապետը վերջերս աղմկա հարուց հայտարարությամբ հանդես եկավ, խոսեց հոգսաշատ ժողովրդի մասին, ասեց վաղթե ուշ դիմում է, հա, ակտիվ գործող, ինչի նկատի ունի, որ կարծում է արդյոք Հայաստանում նման սոցիալ-տնտեսական ծանր պայմաններ են, որ ժողովուրդը կարող է հոգսաշատ ժողովրդ։ Ես չեմ կարծում, որ այսօր այդ օրն է դրա մասը։ Դուք բավական 3 օր ժամանակ ունեիք Սարգիս այդ հարցը ուղղելու, եւ ես չեմ կարծում, որ այսօր ես մտածում եմ, որ եթե եկել եք մի միջոցառման եւ հարց եք տալիս 3 օր առաջվա եղած տեսագրության մասին, տեսագրությունում ամեն ինչ ոստիկանության պետն ասել է։ Շնորհակալ եմ Սարգիս։ Պարոն Հարունյան, կարծում եմ ավելի ուշ կարելի է այդ հարցին պատասխանել, քանի որ այս պահին դատաքննություն է գնում եւ ոստիկանությունը ձեռնպահ է մնում որևէ հայտարարություն կամ կարծիք հայտնելուց։ Կլինի դա, ոչ իրավական երևի ես չեմ, որ պիտի ասեմ, ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, ոստի ձեռնպահ է մնում դատաքննության փուլում որևէ կարծիք հայտնել։ Պարոն անվտանգականին հնարավորություն չունենք հարցողելու, ոստի ձեզ եմ հարցնում, Սասնածրայի գործողությունը դուք ապստամբություն եք գնահատում, նաեւ հարցում կար ապստամբություն թե ապեկչություն։ Հենց նոր ես պատասխանեցի, եթե շատ լինեիք ձեր հարցը պատասխանել։ Պարոն Արանյան, մի հարց էլ եթե թույլ կտաք, վերջերս նաև հայտնի դարձավ, որ Ջրարատ գյուղի հա գյուղապետի տեղակալը դատանի դահլիճից ազատ արձակվեց, մամուլը շատ էր գրում, խոսում էր, որ կապում էին Լևոն Երանուսյանի հետ ոստիկանապետ։ Սարգիս, ես ինչ գերատեսչություն եմ ներկայացնում։ Ես դուք 3 հարց եք տալիս, 3-ն էլ ինչ չվերաբերող։ Չէ, ոստիկանության հետ կապ ունի, ես նշեցի Լևոն Երանուսյանի հա քրոջ որդին այդ գյուղի գյուղապետը։ Չէ, ինչ գործով, ասեցիք, գործով որ փոլում է։ Չէ, գործով որ փոլում է։ Դա ասեցի։ Պարոն Հարունյան, դուք հարց եք տալիս դատաքննությունից, ես իրավասի չեմ պատասխանում։ Սասնածրայի խմբի անդամներին ծեծի ենթարկելուց հետո ձեր հայտարարությունում նշվում էր, որ համաչափ ֆիզիկական ուժ է կիրառվել։ Ձեզ կարող կտամ չանել արտահայտություններ, չօգտագործել բառեր, քանի որ դեռ քննություն է գնում եւ քննությամբ կապացուցի։ Ձեր հայտարարությունից եմ մեջ բերում։ Հայտարարության մեջ ծեծ բառ չկա։ Ես ասացի ծրերին ծեծի ենթարկելուց հետո դուք հայտարարություն տարածեցիք, բան արդեն կարելի է միջև վերջ լսել նոր։ Դուք հաղորդագրությունում, եթե չեմ սխալվում, նշված էր, որ քերծվածքներ են ստացել, այնինչ ՄԻՊ-ի գրասենյակից հաղորդագրություն կար վնասվածքների թվի քանակի հետ կապված, տարբեր վնասվածքներ են նշվում, դրանք ասած չեր համապատասխանում ձեր նշած հայտարարության մեջ։ Հարասարակ վնասվածքները հստակ եւ որոնք իրավական ուժ ունեն տալիս է ԴՏԲ-ի։ Այնպես որ եթե մեր հայտարարությունը մի քիչ ավելի առաջ էր, քանց այլ կառույցի հայտարարություն, հնարավոր է, որ վնասվածքի բուն իրավական գնահատականը մենք այդ պահին չենք կարող տալ։ Խոսքը նրա մասին էր, որ հնարավոր են վնասվածքներ, հնարավոր են կերծվածքներ, բայց իրավականը դա ԴՏԲ-ժշկական փորձականությունը, այդ գործով կա նախաքննություն։ Ինձ հետաքրքիր է, որ դուք ինձ հարց եք տալիս, ես արդեն 10-րդ հարցին պատասխանում եմ, որը իմ իրավասության սահմաններում չի։ Եկել եք միջոցառման, մարդիկ եկել են հեշատակում, գուցե ինքներդ նաև որպես հիշատակ դուք էլ հարգեք, հետո ձեր գործը շարունակեք, փոխարենը ինձ տալ տարբեր գերատեսչություններին վերաբերող հարցեր։ Պարոն Հարունյան, ինձ թողեք այսօր ես իմ պարտքը կատարեմ հարգանքի եւ ստիպված չլինեմ ամեն անգամ ձեր հարցերին պատասխանել, որ դա ես իրավասի չեմ։ Ոստիկանապետը ինչ է խուսափում լրագրողներին։ Ոստիկանապետը երբեք չի խուսափում, ես ասացի այսօր հարգանքի միջոցառում է եւ ամեն անձ ինքն է որոշում ինչպես դա անել։ Իսկ դուք ոստիկանապետին հարցեր տալու հնարավորություններ բազմիցս ունեցել եք եւ առաջիկայում կունենաք համբերությամբ զինվեք Սարգիս։ Առաջիկայում որտեղ, պարոն Արոնյան։ Առաջիկայում ամենտեղ։